ձեզ բաժանված է օրակարգի նախագիծը, առաջարկում եմ հաստատել կառավարության նիստի օրակարգը։ Տեղեկացնել նաև, որ առաջարկում եմ ևս երկու հարց ընդգրկել կառավարության նիստի օրակարգում պետական եկամուտների կոմիտեի նախագահի հրաժարականի հարցը և պետեկամուտների կոմիտեի նոր նախագահի նշանակման հարցը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի նախագահ և Հայաստանի Հանրապետության վիճակագրական պետական խորհրդի անդամներ նշանակելու մասին հարց։ Ուրեմն, օրենքի համաձայն պետք է կառավարության անդամները որոշումներ կայացնեն քվեարկությամբ, բանավոր քվեարկությամբ, կոմ կամ դեմ քվեարկելով։ Խնդրում եմ քվեարկել կառավարության նիստի, այսօրվա նիստի օրակարգի կապակցությամբ, ովքեր են կողմ օրակարգը հաստատել։ Դեմ չկա, ճիշտ հասկացանք, որ դեմ չկա։ Մինչ օրակարգային հարցերի քննարկումը, ես կարծում եմ մի քանի հրատապ հարցեր կան, որ անհրաժեշտ է քննարկել։ Առաջինը կարգը տահարության դեպքերի հետ կապված խնդիրը։ Պարոն Խաչատրյան, մենք ինչ տեղեկություն ունենք կարգը տահարության դեպքերի և վնասի ծավալների մասին։ Այս տարի կարգը տահարությունը առաջի դեպքերը գրանցել ենք մայիսի 8-ին, ու կախված նրանից, որ երկու շաբաթից մի ամսով եղանակը առաջ ընկել, տուժել են Արագածոտնի, Արմավիրի և Արադի մարզի համայնքները, մասնավորապես Արագածոտնի մարզում Դաշտադեմ, Պարտիզակ, Լուսագն, Արագածավան, Նոր Եդեսիա, Օհանավան և Ուշի համայնքները։ Ընդհանուր վնասված տարածքը մարզում կազմել է մոտ 350 հեկտար, դրանք նախնական գնահատականներ են, և վնասի չափը կախված համայնքից իհարկե ամենավատ Արագածավանում մինչև 80% է վնասը կազմել, 20-ից մինչև 80% է վնասը եղել։ Վնասված մշակաբույսերի միրգ պտուղ է։ Արմավիրի մարզում տուժել են Մուսալեր, Այգե, Կարևշատ, Ապագա, Լուսագյուղ, Ջրարատ, Գայ, Լեռնամերձ, Մրգաստան, Ակնաշեն, Երասխան համայնքները, վնասը մի քիչ ավելի քիչ է 30 հեկտարի կարգի է, դեռ լի նախնական գնահատականներով, և ունենք 50-ից 90% մինչև կորուստներ։ Հաջան Ֆիդան բաց թողեցի, որտեղ 140 հեկտար։ Ներողություն եմ խնդրում, պարոն Խաչատրյան, մենք երբ կունենանք ըստ համայնքների կոնկրետ վնասի դրամական գնահատականը։ Կարծում եմ, որ առաջիկա մի շաբաթվա ընթացքում կարողանանք ունենալ։ Տարածքային կառավարման նախարարին նաև խնդրում եմ համագործակցված, մենք հստակ պատկեր ունենանք, թե որտեղ ինչ չափի վնասներ են եղել, և փաստորեն մենք կարող ենք արձանագրել, որ ըստ էության հակակարգտային էֆեկտիվ սիստեմ այսօր Հայաստանի Հանրապետությունում չունենք, և սա լուրջ պրոբլեմ է, և տարօրինակ է անկեղծ ասած, որովհետև շատ երկար ժամանակ մենք անընդհատ ասվում էր, որ այս ոլորտում պետք է լուրջ փոփոխություններ տեղի ունենան, բայց ցավոք սրտի այդ փոփոխությունները տեղի չեն ունեցել, և նաև պետք է այստեղ հասկանալ, ինչն է պատճառը, որ գյուղացիական տնտեսությունները լայնածավալ կերպով չեն օգտվում հակակարգտային ցանցեր տեղադրելու հնարավորությունից։ Ենթադրում եմ, կամ կարելի է կռահել, որ պատճառները այստեղ ֆինանսական են, և մենք լրջագույն խնդիր ունենք, արդեն ասվել է գյուղվարկերի հետ, որովհետև գյուղացիների վրա հսկայական վարկային բեռ կա, որոնք ավելի են ծանրացել տուշ տուգանքներով։ Երեկ մենք կենտրոնական բանկի նախագահի հետ այս թեմայով քննարկում ենք ունեցել, և նաև խնդրում եմ, որ առաջիկայում հնարավորինս արագ մենք այդ մեխանիզմները մշակենք, որպեսզի գյուղացիներին վարկային տուշ տուգանքներից ազատենք, և նաև որոշակի վարկային պատմության համաներման հնարավորությունը քննարկենք, որպեսզի մարդիկ վարկեր ստանալու հնարավորություն ունենան, և նաև կարողանան իրենց այգիները
եւ ընդհանրապես իրենց տնտեսությունները պաշտպանելու ուղղությամբ միջոցներ ձեռնարկել։ Պանջավաձյան, ես հույս ունեմ, որ ակտիվ համագործակցություն կլինի մեր համապատասխան փոխվարչապետի հետ, ով համակարգում է այդ ոլորտը, որպեսզի այդ խնդրով մենք շատ արագ կոնկրետ առաջարկներ ունենանք եւ փորձենք իրավիճակը հաղթահարել։ Նաեւ կոնկրետ համեցեք բաղկացած։ Մի քանի թիվ էլ հնչեցնեմ։ 15 թվականին վնասի չափը կարգ տարածությունից կազմել է մոտ 8 միլիարդ դրամ, 16 թվականին 33.5 միլիարդ դրամ, 17 թվականին 12.2 միլիարդ դրամ է կազմել։ Կան կարծում եմ, որ եթե մենք տանենք վնասի կանխարգելման քաղաքականությունը իրականացնենք, թե ուրեմն թե անոթները, թե ցանցերը, ես խնդրի առաջ չեն կազմում, որովհետև 11 միլիարդներ է վնասները կազմում, փոխհատուցման գումարներն է, որ գումարենք, այդ գումարները եթե տանենք վնասի կանխարգելմանը, տնտեսության վնասը շատ ավելի քիչ կլինի։ Բնականաբար բոլոր դեպքերում էլ կանխարգելումը շատ ավելի էժան է նստում, քան հետո վնասների հաղթահարումը, եւ իսկապես պետք է շատ ինտենսիվ քաղաքականություն վարել, որպեսզի հակակարկտային ցանցերը լայնորեն կիրառվեն։ Պանջավաձյան, խնդրում եմ պարոն Գրիգորյանի հետ այդ մեխանիզմների քննարկման մասին մտածել։ Կառուցման փուլում է նաև Վանաձորում գործարան, որը արտադրելու է հակակարկտային ցանցեր։ Արդեն ֆինանսավորման փուլը ավարտին է մոտենում, եթե չսխալվում, շատ շուտով այդ գործարանն էլ կսկսի աշխատել Վանաձորում, որը հնարավորություն կտա ավելի մաչելի գներով ձեռք բերել ու շատ հանգիստ կարելի է մի ծրագրել այդտեղ անել։ Այո։ Բացի դրանից իր նախարարության հետ էլ աշխատում ենք RW-ի հետ, Գերմանիան, ուրեմն գյուղացիական ապահովագրության մշակման հետ, արդեն վերջի փուլում է մշակման, հենց որ եթե այդ հարցներն ունի, դա բավականին լուրջ է։ Ես խնդրում եմ բոլոր այդ հարցերով պարոն փոխվարչապետ Մեր Գրիգորյանի հետ աշխատեք եւ առաջարկների կոնկրետ փաթեթ ներկայացնել։ Նաեւ խնդրում եմ ուսումնասիրել, թե մենք ինչով կարող ենք աջակցել, որպեսզի հակակարկտային ցանցերի արտադրությունը օր առաջ, ժամ առաջ սկսվի, եւ նաեւ մտածել, թե ոնց կարող ենք կոնկրետ ծրագիր իրականացնել, որպեսզի կարողանանք նպատակային ֆինանսավորման մեխանիզմ մտածել, որ հենց հակակարկտային ցանցերի ներդրման ուղղությամբ աշխատի։ Իհարկե շատ կարևոր է, որ որակի ստուգում լինի նախապես, որպեսզի հանկարծ հետագայում չպարզվի, որ այդ աշխատանքը այնքան էլ արդյունավետ չէ։ Շնորհակալություն պարոն Գրիգորյան, պարոն Ջավաձյան, հույս ունեմ առաջիկայում կոնկրետ արդյունքներ կունենանք։ Հաջորդ խնդիրը, որի մասին ես ուզում եմ խոսել, պարոն Օսիպյան և պարոն Զեյնալյան, վերաբերվում է երթևեկությանը հետևող արագաչափերի և տեսախցիկների գործունեությանը։ Նախ ես կարծում եմ, որ այնտեղ հսկայական տուգանքներ կան կուտակված, տուշ տուգանքներով, որոնք մարդիկ չեն վճարել, ենթադրվում է դրա հնարավորությունը չունենալու պատճառով, և մենք պետք է մեխանիզմներ մտածենք այդ պարտքը ներելու մասին։ Եվ երկրորդը, պետք է մտածել արագաչափերի և տեսախցիկների գործունեության հետագա արդյունավետության մասին։ Կարծում եմ նպատակահարմար կլինի ինչ-որ մի ժամանակաշրջանով, եթե կա այդպիսի օրենսդրական հնարավորություն, եթե չկա, մտածել այդ օրենսդրական հնարավորության մասին, դրանց գործունեությունը դադարեցնելու կամ կասեցնելու մասին, կամ առնվազն պետք է մենք այդ պրակտիկան շատ արագ հենց այսօրվանից դադարեցնենք, երբ որ հոծ գծեր շոշափելու համար մարդկանց տուգանում են, այսինքն ես դա նախկինում էլ ասել եմ, պարոն Օսիպյան, որ մարդկանց անընդհատ տուգանելու մոլուցքի քաղաքականությունը պետք է շատ արագ կանգնեցնել, մենք պետք է փոխենք ընդհանրապես մեր վերաբերմունքը այդ հարցի կապակցությամբ։ Պարոն Զեյնալյան, խնդրում եմ ոստիկանության հետ համատեղ կոնկրետ առաջարկ ներկայացնել, հնարավորինս արագ պայմանավորվենք երկու շաբթի օրը այս թեմայով նորից խոսակցություն ունենանք պարոն Օսիպյանի և ձեզ հետ։